որ լինի տարօրինակ ձևով։ Ոչ միայն անձնականը, կա նաև ֆինանսական խնդիրներ, սիրելի Սուրիկ։ Գիտեք ինչ, սիրելի Սուրիկ, կա խնդիրներ, կա դժվարություններ, բայց այստեղ տիեզերքը ասում է, որոշակի ժամանակ հետո ավելի շատ ուշադրություն դարձրեք ձեր ֆինանսական ոլորտին, հենց ձեր ֆինանսական ոլորտի մեջ մտնի բարելավում, նաև ձեր անձնական ոլորտի մեջ կմտնի հաջողություն։ Ուշադրություն դարձրեք ձեր ֆինանսականին, ֆինանսականից հետո հաջողություն կմտնի նաև ձեր անձնական ոլորտում։ Արթուր, 33 տարեկան, գործնական։ Արթուր, 33 տարեկան, գործնական։ Սիրելի Արթուր, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք, ձեր գործնականն էլ է փակված, ձեր անձնականն էլ է փակված։ Ընդհանրապես ցույց է տալիս, ինչին ձեռ եք տալիս, փլուզվում է, ինչին ձեռ եք տալիս, քանդվում է։ Սիրելի Արթուր, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և ձեր ֆինանսական ոլորտում կլինի հաջողություն, և ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Անի, 42 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Անիի համար։ Անի, 42 տարեկան։ Անձնական։ Անի, 42 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Անի, կա վախեր, կա բարդություններ, և անձնական խնդիրներ կա, և ֆինանսական խնդիրներ կա։ Սիրելի Անի, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա տոհմական անեծք, ձեր և անձնականն է փակված, և գործնականն է փակված, ոնց որ դուք ձեզ կորցրած լինեք, դուք ձեր տեղը չեք գտնում, ինչին ձեռ եք տալիս, քանդվում է։ Սիրելի Անի, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, և անձնական ոլորտում կլինի հաջողություն, և ֆինանսական ոլորտում։ Մելանիա, 75 տարեկան, առողջական, ընտանեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մելանիայի համար։ Մելանիա, 75 տարեկան, առողջական, ընտանեկան։ Սիրելի Մելանիա, ձեր ընտանիքի վրա կա կախարդանք, ձեր ընտանիքի վրա կա մագիա, կա թուղթուգիր, որը և ընտանիքի մեջ է բերում պրոբլեմներ, նաև ձեր առողջական ոլորտում է կատարում իր քանդող գործողությունը։ Սիրելի Մելանիա, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, և ընտանիքի մեջ կլինի հաջողություն, և առողջական ոլորտում դուք հնարավորություն կունենաք ճիշտ ախտորոշում ստանալ, դուք հնարավորություն կունենաք արդյունավետ բուժում ստանալ։ Քանի կա այս նեգատիվը, ընդհակառակը, առողջական ոլորտում բարդությունները քանի գնա ավելի կշատանա։ Շնորհակալ եմ լայքերի համար, շնորհակալ եմ սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Սերինե, 24 տարեկան, գործնական և անձնական։ Սերինե, 24 տարեկան, գործնական, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Սերինե, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր և գործնական ոլորտում, և անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Մի վախեցեք, մի հիասթափվեք, առաջ գնացեք և դուք կտեսնեք այդ հաղթանակները։ Նարե, 28 տարեկան, անձնական։ Նարե, 28 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նարեի համար։ Նարե, 28 տարեկան, անձնական։ Սիրելի Նարե, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա տոհմական անեծք, անձնականը քանդված է, Ընդհանրապես ձեր կյանքի բոլոր ոլորտներն է քանդված։ Սիրելի Նարէ, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս մագիան, այս կախարդանքը ձեր վրայից մաքրեք, եւ դուք նոր կտեսնեք, թե ինչ է երջանկությունը, ինչ է հաջողությունը։ Դուք ինչի վրա հիմնվում եք, դա քանդվում է։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ ձեր սրտիկների, ձեր լայքերի, ձեր նվերների համար։ Բորիս, 37 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Բորիսի համար։ Բորիս, 37 տարեկան, անձնական։ Սիրելի Բորիս, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, մի վախեցեք, մի հիասթափվեք, եթե նույնիսկ խնդիրներ կա, պրոբլեմներ կա, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Ալինա, 40 տարեկան, անձնական։ Ալինա, 40 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ալինայի համար։ Սիրելի Ալինա, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Ինչ երազանք որ ունեք, ինչի մասին որ դուք երազում եք, սիրելի Ալինա, ձեր երազանքը կատարվելու է։ Անցյալում եք թողում խնդիրները, պրոբլեմները, ապագան ձեզ ամբողջովին լինելու է երջանիկ։ Կարինե, 46 տարեկան, ֆինանսական։ Կարինե, 46 տարեկան, ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Կարինեի համար։ Սիրելի Կարինե, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր և ֆինանսական հոսքերն է փակված, կա նաև առողջական խնդիրներ, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և ֆինանսական հաջողություն կլինի, և անձնական երջանկություն կլինի, և առողջական ոլորտի եղած բարդություններից դուրս կգաք։ Գևորգ, 19 տարեկան, անձնական, գործնական։ Գևորգ, 19 տարեկան, անձնական, գործնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գևորգի համար։ Կա դժվարություններ, սիրելի Գևորգ։ Սիրելի Գևորգ, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք, և անձնականն է փակված, և գործնականն է փակված։ Դուք դեռ երիտասարդ եք, անտեղի ժամանակ մի կորցրեք։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, մաքրվեք այս նեգատիվից, և դուք այս տարօրինակ ընկճված իրավիճակից դուրս կգաք։ Դուք հոգեբանական խնդիրներ ունեք, որովհետև ոչ անձնականն է ստացվում, ոչ գործնականն է ստացվում։ Ինչին հենվում եք, սիրելիս, քանդվում է։ Նարեկ, 33 տարեկան, անձնական։ Նարեկ, 33 տարեկան, անձնական։ Սիրելի Նարեկ, ձեր անձնական ոլորտում լինելու է երջանկություն։ Ինչ երազանք, նպատակ որ ունեք, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Հաջողություններ ցույց տալիս, ձեզանից էլ աչքալուսանք եմ սպասում, սիրելի Նարեկ։ Հասմիկ, 38 տարեկան, անձնական։ Հասմիկ, 38 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հասմիկի համար։ Կա խնդիրներ, սիրելի Հասմիկ։ Կա խնդիրներ։ Գիտեք ինչ, կա խնդիրներ, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, ասա ցույց է տալիս, որ դուք ներքին վախեր ունեք, ներքին հիասթափություններ ունեք, սիրելի Հասմիկ, բայց մի վախեցեք, դուք այդ խնդիրներից հաղթանակով դուրս եք գալիս, ձեր անձնական ոլորտում է լինելու է այն, ինչը դուք շատ-շատ երազում եք։ Էդգար, 27 տարեկան, անձնական։ Էդգար, 27 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Էդգարի համար։ Էդգար, 27 տարեկան անձնական, կա խնդիրներ, սիրելի Էդգար, կա խնդիրներ, կա դժվարություններ, սիրելի Էդգար։ Ընդհանրապես խնդիրներ կա ոչ միայն անձնական ոլորտում, նաև գործնական ոլորտում։ Սիրելի Էդգար, ձեր վրա կա թուղթուգիր։ Ձեր և անձնականն է փակված, և գործնականն է փակված։ Ձեզանից ոնց որ խլած լինեն ձեր հաջողությունը և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում։ Սիրելի Էդգար, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս կախարդանքը, այս մագիան ձեր վրայից մաքրեք և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում կլինի հաջողություն։ Նորիկ, 42 տարեկան անձնական։ Նորիկ, 42 տարեկան անձնական։ Շնորհակալ եմ լայքերի համար, սրտիկների համար։ Սիրելի Նորիկ, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ինչ երազանք, նպատակ որ ունեք, դա կատարվելու է։ Եթե խնդիր կա, պրոբլեմ կա, դուք այդ խնդրից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Արո, 49 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արոյի համար։ Սիրելի Արո, կա խնդիրներ, կա դժվարություններ։ Բայց այդ խնդիրներն ու դժվարությունները ժամանակավոր են։ Մի վախեցեք, մի հիասթափվեք, դուք կկարողանաք այդ անձնական խնդիրներից, դժվարություններից հաղթանակով դուրս գալ, ձեր դեմ բացվում է հնարավորություններ, ձեր դեմ բացվում է ճանապարհներ, մի վախեցեք, մի նստեք, մի հիասթափվեք, առաջ գնացեք և անհապաղ կտեսնեք ձեր հաղթական առաջխաղացումը։ Շնորհակալ եմ։ Վաչե, 25 տարեկան ընդհանուր։ Վաչե, 25 տարեկան ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Վաչեի համար։ Սիրելի Վաչե, ձեր վրա կա սիրային մագիա, որի պատճառով կա խնդիրներ և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում, կա հոգեբանական ճնշված իրավիճակ, ոնց որ դուք ձեր տեղը չեք գտնում, սիրելի Վաչե։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի և անձնական, և կլինի երջանկություն, դուք կկարողանաք այս վախերը, այս տագնապները, այս հոգնած դեպրեսիոն իրավիճակը հաղթահարել և դուրս գալ։ Ձեր վրա սիրային մագիա կա, որը բերել կանգնեցրել է ձեզ նման փակուղու առաջ։ Ժորա, 21 տարեկան ընդհանուր։ Ժորա, 21 տարեկան ընդհանուր։ Շնորհակալ եմ լայքերի ու սրտիկների համար։ Ժորա, 21 տարեկան ընդհանուր։ Սիրելի Ժորա, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն։ Եվ ֆինանսական ոլորտում, և անձնական ոլորտում լինելու է հաջողություններ, լինելու է հաղթանակներ։ Շնորհակալ եմ։ Արեն, 45 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արենի համար։ Արեն, 45 տարեկան անձնական։ Սիրելի Արեն, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր մագիա, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի անձնական երջանկություն։ Ձեր վրա գիր կա կատարված, ձեր անձնականը փակված է։ Քրիստինե, 39 տարեկան անձնական։ Քրիստինե, 39 տարեկան անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Քրիստինե, Սիրելի Քրիստինե, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա տոհմական անեծք, ձեր անձնականը փակված է։ Անձնականը գիտեք, թե էս է պետք է ստացվի, ընդհակառակը քանդվում է, փլուզվում է։ Սիրելի Քրիստինե, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս տոհմական անեծքը ձեր վրայից մաքրեք, և անձնական կլինի, և գործնական հաջողություններ կլինի։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, Մարինե, 41 տարեկան ընդհանուր։ Մարինե, 41 տարեկան ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Սիրելի Մարինե, անձնական ոլորտում, գործնական ոլորտում, ձեր կյանքի բոլոր ոլորտներում էլ լինելու է հաջողություն։ Հնարավոր է դատական պրոցեսում լինի հաղթանակներ, իրավական պրոցեսում։ Գիտեք ինչ, եթե խնդիրներ կա, պրոբլեմներ կա, դրանք թողնում եք անցյալում, ձեր դեմ բացվում է հաղթանակի ժամանակահատված, ձեր դեմ հնարավորություններ է բացվում։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Գայանե, 37 տարեկան անձնական։ Գայանե, 37 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գայանեի համար։ Սիրելի Գայանե, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Գիտեք ինչ, եթե նույնիսկ խնդիրներ կա, պրոբլեմներ կա, սիրելի Գայանե, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս, հաջողություն է ցույց տալիս, սիրելի Գայանե։ Արմինե, 51 տարեկան, ընդհանուր։ Արմինե, 51 տարեկան, ընդհանուր։ Սիրելի Արմինե, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա մագիա, որի պատճառով ամեն ինչ փակված է, ամեն ինչ խնդիրներ է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, և կլինի հաջողություն, և կլինի երջանկություն, ամեն ինչ փակված է, սիրելի Արմինե։ Շնորհակալ եմ լայքերի ու սրտիկների համար։ Գրանցվեք իմ ալիքներին, նման ձևով ձեր շնորհակալությունը կհայտնեք։ Գոռ, 37 տարեկան, անձնական։ Գոռ, 37 տարեկան, անձնական։ Սիրելի Գոռ, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի լինի անձնական։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Կարինե, 30 տարեկան, անձնական։ Կարինե, 30 տարեկան, անձնական։ Սիրելի Կարինե, ձեր անձնական ոլորտում ցույց է տալիս հաջողություն, ցույց է տալիս երջանկություն, եթե խնդիրներ կա, պրոբլեմներ կա, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Նարինե, 34 տարեկան, ընդհանուր։ Նարինե, 34 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նարինեի համար։ Սիրելի Նարինե, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակներ, հատկապես ձեր անձնական ոլորտում մեծ փոփոխություններ է լինելու, սիրելի Նարինե։ Ժաննա, 50 տարեկան, անձնական։ Ժաննա, 50 տարեկան, անձնական։ Սիրելի Ժաննա, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Եթե նույնիսկ խնդիրներ կա, պրոբլեմներ կա, սիրելի Ժաննա, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Շնորհակալ եմ լայքերի համար, շնորհակալ եմ նվերների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Արթուր 36 տարեկան անձնական։ Արթուր 36 տարեկան անձնական։ Սիրելի Արթուր, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր անձնականը փակված է, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Արթուր, եւ կլինի երջանկություն եւ կլինի հաջողություն։ Ձեր վրա գիր կա, փակած է ձեր անձնականը, սիրելի Արթուր։ Աշոտ 39 տարեկան ընդհանուր։ Աշոտ 39 տարեկան ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Աշոտի համար։ Աշոտ։ Կա պրոբլեմներ, սիրելի Աշոտ, բայց այդ պրոբլեմները ժամանակավոր են։ Ձեր եւ ֆինանսական ոլորտում, եւ անձնական ոլորտում, ինչ երազանք նպատակ որ ունեք, սիրելի Աշոտ, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Գևորգ 33 տարեկան ընդհանուր։ Գևորգ 33 տարեկան ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գևորգի համար։ Սիրելի Սիրելի Գևորգը, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա սիրային մագիա, եւ անձնականն է փակված, եւ գործնականն է փակված։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից եւ կլինի հաջողություն։ Ամեն ինչ փակված էր, սիրելի Գևորգ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Գագիկ 51 տարեկան անձնական։ Գագիկ 51 տարեկան անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Գագիկ։ Սիրելի Գագիկ, ձեր անձնականը փակված է, որովհետև ձեր վրա, ձեր անձնականի վրա կա կատարված գիր, կա կատարված մագիա, կախարդանք։ Որպեսզի լինի անձնական, սիրելի Գագիկ, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, նոր կլինի հաջողություն, նոր կլինի անձնական երջանկություն։ Շնորհակալ եմ։ Սուրիկ 23 տարեկան անձնական։ Սուրիկ 23 տարեկան անձնական։ Սիրելի Սուրիկ, ձեր եւ անձնական ոլորտում, եւ ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն։ Ճիշտ է, սկզբից ցույց է տալիս, որ ֆինանսական ոլորտում կլինի հաղթանակներ, հետագայում նաեւ հաղթանակներ կլինի ձեր անձնական ոլորտում։ Անգելինա 20 տարեկան անձնական։ Անգելինա 20 տարեկան անձնական։ Սիրելի Անգելինա, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ինչ երազանք նպատակ որ ունեք, սիրելի Անգելինա, ձեր երազանքները, նպատակները կատարվելու է։ Ալինա 40 տարեկան ընդհանուր։ Ալինա 40 տարեկան ընդհանուր։ Կա խնդիրներ, սիրելի Ալինա, բայց այդ խնդիրները ժամանակավոր են եւ անձնական ոլորտում, եւ ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն։ Դուք այդ խնդիրներից, դժվարություններից, սիրելի Ալինա, հաղթանակով դուրս եք գալիս։ Մելինե 26 տարեկան անձնական։ Մելինե 26 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մելինեի համար։ Կա խնդիրներ, կա դժվարություններ, սիրելի Մելինե, բայց մի վախեցեք, ձեր երազանքը անձնականի հետ կապված դա կատարվելու է։ Նեղությունը, խնդիրն ու պրոբլեմը թողնում եք անցյալում, ձեր դեմ բացվում է երջանկության ժամանակահատված։ Շնորհակալ եմ նվերների համար։ Գևորգ 38 տարեկան անձնական։ Գևորգ 38 տարեկան անձնական։ Սիրելի Գևորգ, ձեր անձնական ոլորտում լինելու է երջանկություն, ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Գևորգ, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Ռաֆայել, 20 տարեկան անձնական։ Ռաֆայել, 20 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ռաֆայելի համար։ Կա դժվարություններ, սիրելի Ռաֆայել։ Ոնց որ ձեր անձնականը չի ստացվում։ Սիրելի Ռաֆայել, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա կապ, որպեսզի դու չկարողանաս քո անձնականդ որևէ ուրիշ մեկի հետ կապել։ Սիրելի Ռաֆայել, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի անձնական երջանկություն։ Շնորհակալ եմ նվերների համար։ Դավիթ, 35 տարեկան, անձնական։ Դավիթ, 25 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Դավիթի համար։ Դավիթ, 25 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Դավիթ։ Սիրելի Դավիթ, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր անձնականը փակված է, գործնական դել է փակված։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս կախարդանքը, այս մագիան ձեր վրայից մաքրեք, և անձնական ոլորտում կլինի հաջողություն, և գործնական ոլորտում։ Իրինա, 47 տարեկան, ընդհանուր։ Իրինա, 47 տարեկան, ընդհանուր։ Սիրելի Իրինա, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն։ Եթե նույնիսկ խնդիր է կա, պրոբլեմ է կա, դուք այդ խնդրից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Հնարավոր է հաղթանակներ ինչ-որ իրավական, պետական դռների հետ կապված, հաղթանակներ էր ցույց տալիս։ Դավիթ, 35 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Դավիթի համար։ Կա խնդիրներ, սիրելի Դավիթ։ Սիրելի Դավիթ, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր անձնականը փակված է, ձեր ֆինանսականը փակված է։ Գիտեք ինչ, ոչ մի բան չի ստացվում։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Դավիթ, և անձնական հաջողություն կլինի, և ֆինանսական հաջողություն կլինի։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, շնորհակալ եմ լայքերի համար։ Հերմինե, 22 տարեկան, ընդհանուր։ Սիրելի Հերմինե, ձեր և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակներ, ինչ երազանք, նպատակ որ ունես, սիրելի Հերմինե, ձեր երազանքը, նպատակը կատարվելու է։ Տաթև, 36 տարեկան, գործնական, անձնական։ Տաթև, 36 տարեկան, գործնական, անձնական։ Սիրելի Տաթև, և գործնական ոլորտում, և անձնական ոլորտում լինելու է հաջողություն, ուղղակի որոշակի համբերություն ունեցեք, կա խնդիրներ, բայց դուք այդ խնդիրներից հաղթանակով դուրս եք գալիս։ Ալբերտ, 22 տարեկան, անձնական, գործնական։ Շնորհակալ եմ նվերների համար։ Ալբերտ, 22 տարեկան, անձնական, գործնական։ Սիրելի Ալբերտ, ձեր և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում լինելու է հաջողություններ, ինչ երազանքներ, նպատակներ որ ունեք, Աստծու կամքով ձեր բոլոր երազանքներն ու նպատակները, սիրելի Ալբերտ, կատարվելու է։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Անահիտ, 65 տարեկան, ընդհանուր։ Անահիտ, 65 տարեկան, ընդհանուր։ Սիրելի Անահիտ, հաջողություն է ցույց տալիս։ Կան ինչ-որ ֆինանսական խնդիրներ, դուք այդ ֆինանսական խնդիրներից հաջողությամբ դուրս եք գալիս։ Ճիշտ է, մեկից երկնքից մանանա չի իջնում, սիրելի Անահիտ, բայց դուք կարողանալու եք և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում հաջողություններ տեսնել։ Վիկտորիա, 29 տարեկան, անձնական։ Վիկտորիա, 29 տարեկան, անձնական։ Վիկտորիա, 29 տարեկան, անձնական։ Սիրելի Վիկտորիա, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա մագիա, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, և կլինի երջանկություն, և կլինի ուրախություն, և կլինի հաջողություն։ Ձեր անձնականը ամբողջովին փակված էր, սիրելի Վիկտորիա։ Գրում եք ձեր անունը, գրում եք ձեր տարիքը, գրում եք ձեր հարցի ոլորտը։ Առանց տարիքի մի գրեք հարցը, որպեսզի ես կարողանամ ավելի ճիշտ պատասխանել։ Անունը, տարիքը, հարցը։ Արկադի, 46 տարեկան, ընդհանուր։ Արկադի, 46 տարեկան, ընդհանուր։ Կա խնդիրներ, սիրելի Արկադի։ Սիրելի Արկադի, ամեն ինչ փակված է, ձեր վրա կապ կա, ձեր ճանապարհները փակված է, ձեր վրա կախարդանք կա, ձեր վրա մագիա կա, ինչին ձեռ եք տալիս, փակվում է։ Սիրելի Արկադի, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի հաջողություն, ձեր դեմ ամեն ինչ փակված է, իրոք ինչին ձեռ եք տալիս, փլուզվում է, սիրելի Արկադի։ Կարինե, 43 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Կարինեի համար։ Կարինե, 43 տարեկան, ընդհանուր։ Սիրելի Կարինե, ձեր հայրական ազգը անեծքի տակ է, ձեր վրա կա տոհմական անեծք, որի պատճառով կան խնդիրներ, կան պրոբլեմներ։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Կարինե, և կլինի երջանկություն։ Ռոմիկ, 44 տարեկան, առողջական։ Ռոմիկ, 44 տարեկան, առողջական։ Կա խնդիրներ, սիրելի Ռոմիկ, բայց մի վախեցեք, կատարեք բժիշկների ցուցումները, կլինի լավացում, կլինի ապաքինում, սիրելի Ռոմիկ։ Դավիթ, 45 տարեկան, ընդհանուր։ Դավիթ, 45 տարեկան, ընդհանուր։ Կա խնդիրներ, սիրելի Դավիթ, և ֆինանսական, և անձնական ոլորտում կա խնդիրներ, կա դժվարություններ, իրոք դուք ամեն ինչին դժվարությամբ եք հասնում։ Սիրելի Դավիթ, ձեր վրա կա շատ մեծ կախարդանք, դուք ոչ մի բան ավարտի չեք հասցնում, և անձնականն է փակված, և գործնականն է փակված, ձեր չորս կողմը միայն խնդիրներ ու պրոբլեմներ է։ Սիրելի Դավիթ, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, անտեղի, աննպատակ ժամանակ մի կորցրեք, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և ձեր կյանքի ամբողջ ոլորտը, ամբողջ գույները կփոխվեն։ Քրիստինե, 39 տարեկան, ընդհանուր։ Քրիստինե, 39 տարեկան, ընդհանուր։ Կա դժվարություններ, սիրելի Քրիստինե, սիրելի Քրիստինե, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա տոհմական անեծք, ամեն ինչ փակված է, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի հաջողություն ձեր կյանքի բոլոր ոլորտներում։ Նարինե, 41 տարեկան, անձնական։ Նարինե, 41 տարեկան, անձնական։ Սիրելի Նարինե, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք, ձեր անձնականը փակված է, կա առողջական խնդիրներ, որը այս նեգատիվի պատճառով է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և անձնական հաջողություն կունենաք և առողջականը ձեր կլավանա, ապաքինվեք։ Գևորգ, 27 տարեկան, անձնական։ Գևորգ, 27 տարեկան, անձնական։ Շնորհակալ եմ նվերների, լայքերի համար։ Գևորգ, 27 տարեկան, անձնական։ Սիրելի Գևորգ, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի լինի անձնական։ Գևորգ, 19 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գևորգի համար։ Լինելու է հաջողություն, սիրելի Գևորգ, և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում, և մասնագիտական ոլորտում հաջողություններ է ցույց տալիս, հաջողություններ է ցույց տալիս, սիրելի Գևորգ։ Առաջ գնացեք և կտեսնեք, որ տիեզերքը ձեզ համար երջանիկ ապագա է նախապատրաստել։ Աննա, 21 տարեկան, ընդհանուր։ Աննա, 21 տարեկան, ընդհանուր։ Սիրելի Աննա, և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ինչ երազանք նպատակ որ դուք ունեք, սիրելի Աննա, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Սյուզաննա, 22 տարեկան, ընդհանուր։ Սյուզաննա, 22 տարեկան, ընդհանուր։ Սիրելի Սյուզաննա, հաջողություններ է ցույց տալիս և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում։ Խնդիրներ էլ կան, բայց դուք այդ խնդիրներից, սիրելի Սյուզաննա, հաղթանակով դուրս եք գալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Ալա, 44 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ալայի համար։ Ալա, 44 տարեկան, ընդհանուր։ Սիրելի Ալա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա տոհմական անեծք, ամեն ինչ փակված է, ամեն ինչ թերի է, խնդիրներ կան, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, որպեսզի լինի երջանկություն։ Ամեն ինչ քանդվում է, սիրելի Ալա։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Լիանա, 38 տարեկան, անձնական։ Լիանա, 38 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լիանայի համար։ Կա խնդիրներ, սիրելի Լիանա։ Սիրելի Լիանա, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա տոհմական անեծք, ձեր անձնականը փակված է, ձեր գործնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Լիանա, և կլինի երջանկություն, և կլինի հաջողություն։ Այս մագիան ամեն ինչ փակում է։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Էլեն, 20 տարեկան, ընդհանուր։ Էլեն, 20 տարեկան, ընդհանուր։ Սիրելի Էլեն, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակներ, ինչ երազանքներ, նպատակներ որ ունեք, սիրելի Էլեն, ձեր երազանքները, ձեր նպատակները կատարվելու են։ Սվետա, 45 տարեկան, ընդհանուր։ Սվետա, 45 տարեկան, ընդհանուր։ Կա խնդիրներ, սիրելի Սվետա, և անձնական, և գործնական ոլորտում կա դժվարություններ, կա պրոբլեմներ, բայց, սիրելի Սվետա, ցույց է տալիս, որ ձեր հիմնական խնդիրը ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր ճանապարհները այս մագիան փակում է, սիրելի Սվետա։ Դուք ցանկանում եք այս իրավիճակից դուրս գալ, բայց այս նեգատիվը ամեն ինչ փակում է։ Գիտեք ինչ, սիրելի Սվետա, ցանկանում եք երկրից դուրս գալ, ցանկանում եք ինչ-որ գործողություններ կատարել, այդ մագիան, այդ կախարդանքը ամեն ինչ փակում է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և երկրից դուրս կգաք, և անձնական երջանկություն կլինի, և հաջողություն կլինի ձեր կյանքի բոլոր ոլորտներում։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Գրանցվեք իմ ալիքներին, նման ձևով ձեր շնորհակալությունը կհայտնեք։ Հա, անչափահասներին չեմ նայում։ Արմինե, 34 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արմինեի համար։ Արմինե, 34 տարեկան։ Սիրելի Արմինե, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, անակնկալ, չսպասված հաջողություն։ Եթե խնդիրներ եք, կա, պրոբլեմներ եք, կա, սիրելի Արմինե, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Գոր, 40 տարեկան, անձնական։ Գոր, 40 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Գոր։ Գիտեք ինչ, սիրելի Գոր, ձեր և անձնականն է փակված, և գործնականն է փակված։ Ձեզ թվում է, թե էս է, ամեն ինչ կհաղթահարեք, դուրս կգաք, ընդհակառակը, քանի գնում մի քայլ անելու հետո 10 քայլ հետ եք գնում։ Սիրելի Գոր, ձեր վրա կա շատ ուժեղ մագիա, գերեզմանային մագիա։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և ձեր կյանքի մեջ կմտնի հաջողություն, երջանկություն կլինի, այդ տարօրինակ իրավիճակներից կկարողանաք հաղթանակով դուրս գալ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Թերեզա, 53 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Թերեզայի համար։ Թերեզա, սիրելի Թերեզա, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա տոհմական անեծք, ամեն ինչ փակված է, ինչին ձեռք եք տալիս քանդվում է, դուք ոնց որ քաոսային ինչ-որ իրավիճակի մեջ եք, հենց հիմա էլ դուք փակուղու մեջ եք։ Սիրելի Թերեզա, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի երջանկություն և կլինի հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Մարթա, 32 տարեկան, անձնական։ Մարթա, 32 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Մարթա։ Սիրելի Մարթա, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա մագիա, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս կախարդանքը, այս մագիան ձեր վրայից մաքրեք և կլինի երջանկություն և կլինի հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, Մոնիկա, 32 տարեկան, անձնական։ Մոնիկա, 32 տարեկան, անձնական։ Սիրելի Մոնիկա, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Մոնիկա, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Մարտուն 36 տարեկան անձնական։ Մարտուն 36 տարեկան անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Մարտուն, ոնց որ ձեր անձնականը փակված լինի։ Սիրելի Մարտուն, ձեր անձնականի վրա կախարդանք կա, ձեր անձնականի վրա գիրք կա, մագիա կա, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Մարտուն, եւ կլինի հաջողություն, եւ կլինի երջանկություն։ Ձեր վրա կախարդանք կա, որը ամեն ինչ փակում է։ Արթուր, 39 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տեզերքը մեր սիրելի Արթուրի համար։ Արթուր, 39 տարեկան անձնական։ Սիրելի Արթուր, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Արթուր, որպեսզի լինի անձնական, որպեսզի լինի երջանկություն։ Մոնիկա Զորո անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մոնիկայի եւ Զորոյի համար։ Մոնիկա Զորո անձնական։ Սիրելի Մոնիկա, սիրելի Զորո, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա խարտանք, ձեր անձնականը փակված է, ձեր անձնականը քանդված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, ձերբազատվեք այս կապից, այս կախարդանքից, այս մագիայից եւ նոր կլինի անձնական։ Արման, 25 տարեկան։ Ամուսնություն կլինի, թե ոչ։ Արման, 25 տարեկան։ Այո, սիրելի Արման, ամուսնություն կլինի։ Ամուսնություն կլինի։ Արթուր, 45 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արթուրի համար։ Արթուր, 45 տարեկան։ Տեսնենք ինչն է պատճառը, որ ոչ մի բան չի ստացվում։ Արթուր, 45 տարեկան։ Սիրելի Արթուր, ձեր վրա կա սիրային մագիա, ձեր եւ անձնականն է փակված եւ գործնականն է փակված։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից եւ ձեր գիշերը կփոխվի լուսի, արևի։ Ձեր վրա մագիա կա, որը ամեն ինչ փակում է, սիրելի Արթուր։ Դրա պատճառով էլ ոչ մի բան չի ստացվում։ Անի, 28 տարեկան, առողջական։ Անի, 28 տարեկան, առողջական։ Սիրելի Անի, կա առողջական խնդիր, կա նաև լավացում, կա նաև ապաքինում, դուք կլավանաք, դուք կապաքինվեք, դիմեք, պարտադիր կատարեք բժիշկների ցուցումը, կլինի լավացում, կլինի ապաքինում։ Սարգիս, 28 տարեկան, թուղթ ու գիր կա, թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սարգիսի համար։ Սարգիս, 28 տարեկան։ Սիրելի Սարգիս, ձեր ինտուիցիան, ձեր ներքին ձայնը ձեզ չի խաբել, այո, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք։ Ամեն ինչ փակվում է, կանգնած եք փակուղու առաջ։ Սիրելի Սարգիս, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից եւ կլինի հաջողություն եւ կլինի երջանկություն։ Կար ձեր վրա մագիա, կար ձեր վրա թուղթ ու գիր։ Մարուսյա, 32 տարեկան անձնական։ Մարուսյա, 32 տարեկան անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Մարուսյա, բայց այդ խնդիրները ժամանակավոր են ձեր և անձնական ոլորտում, և ձեր կյանքի բոլոր ոլորտներում էլ լինելու է հաջողություն, անակնկալ հաջողություններ է լինելու։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Արթուր, 42 տարեկան, գործնական։ Արթուր, 42 տարեկան, գործնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արթուրի համար։ Կա խնդիրներ, սիրելի Արթուր։ Սիրելի Արթուր, ձեր վրա կա կախարդանք, հենց ձեր անձնականն է փակված, որը ազդում է նաև ձեր գործնականի վրա։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, ձեր անձնականի վրայից մաքրման գործողություն կատարեք, այս նեգատիվը փակում է նաև ձեր ֆինանսական հաջողության ճանապարհը։ Եվ անձնական կյանքի մեջ կլինի երջանկություն, և ֆինանսական հաջողություններ կլինի։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի, սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Հայկուշ, 27 տարեկան անձնական։ Հայկուշ, 27 տարեկան անձնական։ Սիրելի Հայկուշ, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի հաջողություն և կլինի երջանկություն։ Սիրելի Հայկուշ, ձեր վրա գիր կա, որը ամեն ինչ փակում է։ Աշոտ, Աշալույս, չգիտեմ հարցը։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Արտյոմ, 33 տարեկան անձնական։ Արտյոմ, 33 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արտյոմի համար։ Սիրելի Արտյոմ, ձեր անձնական ոլորտում լինելու է երջանկություն։ Ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Արտյոմ, ձեր երազանքները, նպատակները կատարվելու է։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի ու սրտիկների համար։ Ալլա, 56 տարեկան, թուղթ ու գիր կա թե ոչ։ Ալլա, 56 տարեկան, թուղթ ու գիր կա թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ալլայի համար։ Ալլա, 56 տարեկան, թուղթ ու գիր կա թե ոչ։ Սիրելի Ալլա, ոչ թե թուղթ ու գիր կա, տոհմական անեծք կա, տոհմական անեծք կա, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Ալլա, որովհետև քանի գնում, այնքան բարդանում է և քո վիճակը, և քո ընտանիքի բոլոր անդամների վիճակը, սիրելի Ալլա, դիմեք էքստրասենսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի դուք կարողանաք այդ տոհմական անեծքից մաքրվել։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Ռոբերտ, 28 տարեկան անձնական։ Ռոբերտ, 28 տարեկան անձնական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Կա խնդիրներ, սիրելի Ռոբերտ, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, ինչ երազանք նպատակներ որ ունեք, սիրելի Ռոբերտ, ձեր երազանք նպատակը կատարվելու է, ձեր անձնական ոլորտում ցույց էր տալիս երջանկություն, սիրելի Ռոբերտ։ Արթուր, 49 տարեկան անձնական։ Արթուր, 49 տարեկան անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Արթուր, եւ անձնական, եւ գործնական ոլորտում։ Գիտեք ինչ, սիրելի Արթուր, մի վախեցեք, մի հիասթափվեք, ձեր եւ անձնական ոլորտում, եւ գործնական ոլորտում լինելու է հաջողություն, մի վախեցեք, առաջ գնացեք եւ հաղթանակներ կլինի, սիրելի Արթուր։ Վիգեն 35 տարեկան անձնական, Վիգեն 35 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Վիգենի համար։ Վիգեն 35 տարեկան անձնական։ Սիրելի Վիգեն, ձեր վրա կա տոհմական անեծք, ձեր անձնականը փակված է, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Վիգեն, եւ կլինի հաջողություն ձեր անձնական ոլորտում։ Լորա 22 տարեկան անձնական։ Լորա 22 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լորայի համար։ Սիրելի Լորա, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Եթե խնդիրներ եք, պրոբլեմներ եք, դուք հնարավորություն եք ունենալու այդ խնդիրներից, այդ պրոբլեմներից հաղթանակով դուրս գալ։ Շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ։ Վալերա 18 տարեկան, Վալերիա 18 տարեկան անձնական։ Սիրելի Վալերիա, ձեր եւ անձնական ոլորտում եւ գործնական ոլորտում լինելու է հաջողություն, ուղղակի որոշակի ժամանակ է ցույց տալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի, սրտիկների համար, շատ-շատ շնորհակալ եմ, սիրելիներս։ Շնորհակալ եմ։ Աշոտ Արշալույս, անձնական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Աշոտի եւ Արշալույսի համար։ Սիրելի Աշոտ, սիրելի Արշալույս, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա մագիա կա, որը ազդում է ձեր անձնականի վրա, ձեր անձնականը փակվում է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, որպեսզի լինի անձնական։ Փակված էր ձեր անձնականը։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Երվանդ 19 տարեկան անձնական։ Երվանդ 19 տարեկան անձնական։ Սիրելի Երվանդ, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ինչ երազանք նպատակ որ ունեք, սիրելի Երվանդ, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Կարինե 51 տարեկան անձնական։ Կարինե 51 տարեկան անձնական։ Սիրելի Կարինե, ձեր անձնականը փակված է, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա թուղթ ու գիր։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Կարինե, եւ նոր կլինի անձնական, կա նաեւ առողջական խնդիրներ, սիրելի Կարինե։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Արտյոմ 39 տարեկան անձնական։ Արտյոմ 39 տարեկան անձնական։ Սիրելի Արտյոմ, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ինչ երազանքներ, նպատակներ որ ունեք, դրանք կատարվելու են։ Եթե խնդիրներ եք, պրոբլեմներ եք, սիրելի Արտյոմ, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Աննա 42 տարեկան ընդհանուր։ Աննա 42 տարեկան ընդհանուր։ Կա խնդիրներ, սիրելի Աննա, եւ անձնական, եւ գործնական ոլորտում, բայց մի վախեցեք, դուք կկարողանաք այդ խնդիրներից հաղթանակով դուրս գալ եւ գործնական ոլորտում, եւ անձնական ոլորտում սպասում են հաջողություններ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի համար, շնորհակալ եմ սրտիկների համար։ Աննա, 33 տարեկան, ֆինանսական։ Աննա, 33 տարեկան, ֆինանսական։ Սիրելի Աննա, ձեր ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն։ Եթե նույնիսկ խնդիրներ կա, պրոբլեմներ կա, դուք կարողանալու եք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս գալ։ Հաջողություն է ցույց տալիս, սիրելի Աննա։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի համար։ Գրանցվեք իմ ալիքներին, նման ձևով ձեր շնորհակալությունը կհայտնեք։ Դիանա, 43 տարեկան, անձնական։ Դիանա, 43 տարեկան, անձնական։ Սիրելի Դիանա, ձեր անձնական ոլորտում լինելու է երջանկություն, ինչ երազանք նպատակ որ ունեք, դրանք կատարվելու են, եթե խնդիրներ կա, պրոբլեմներ կա, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Լևոն, 36 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Լևոն։ Սիրելի Լևոն, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, նոր կլինի անձնական։ Լիանա, 26 տարեկան, անձնական։ Լիանա, 26 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Լիանա։ Կա խնդիրներ, սիրելի Լիանա, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, մի վախեցեք, մի հիասթափվեք, ձեր և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Սիրելի Մարիեթա, անչափահաս եք, չեմ նայում ձեզ, կներեք, չեմ կարող անչափահասներին նայել։ Աննա, 28 տարեկան, ընդհանուր։ Աննա, 28 տարեկան, ընդհանուր։ Սիրելի Աննա, կա խնդիրներ, կա դժվարություններ։ Սիրելի Աննա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, ձեր և անձնականն է փակված, և գործնականն է փակված։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, և կլինի հաջողություն, և կլինի երջանկություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Աննա Վահակ, կլինեք միասին, թե ոչ։ Աննա Վահակ, կլինեք միասին, թե ոչ։ Այո, կլինեք միասին, կլինեք միասին, Աննա Վահակ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, շնորհակալ եմ սրտիկների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Անահիտ, 34 տարեկան, ընդհանուր։ Սիրելի Անահիտ, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, ձեր ամեն ոլորտը փակված է, կա նաև առողջական խնդիրներ, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, և կլինի հաջողություն, և կլինի երջանկություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի ու սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ, սիրելիներս։ Գրանցվեք իմ ալիքներին, նման ձևով ձեր շնորհակալությունը կհայտնեք։ Մարիա, 35 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մարիայի համար։ Մարիա, 35 տարեկան։ Սիրելի Մարիա, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակներ, ինչ երազանքներ, նպատակներ որ ունեք, դրանք կատարվելու են։ Մերի, 20 տարեկան, հղիություն կլինի, թե ոչ։ Մերի, 20 տարեկան, հղիություն կլինի։ Այո, սիրելի Մերի, հղիություն կլինի, ձեզանից էլ աշխալուսանք եմ սպասում, հղիություն էլ կլինի, երեխա է կլինի, երջանկություն է կլինի։ Ձեզանից էլ աշխալուսանք եմ սպասում։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Լարիսա, 21 տարեկան, անձնական։ Լարիսա, 21 տարեկան, անձնական։ Սիրելի Լարիսա, ձեր անձնական ոլորտում լինելու է երջանկություն, ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Լարիսա, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Մարինե, 43 տարեկան, անձնական։ Մարինե, 43 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Մարինեի համար։ Սիրելի Մարինե, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Եթե խնդիրներ եք, պրոբլեմներ եք, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի ու սրտիկների համար։ Փիրուզա, 36 տարեկան, անձնական։ Փիրուզա, 36 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Փիրուզա, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, դուք այդ խնդիրներից հաղթանակով դուրս եք գալիս, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն Ինչ երազանք նպատակ որ ունեք, սիրելի Փիրուզա, ձեր երազանքը նպատակը կատարվելու է։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Մարիամ, 25 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մարիամի համար։ Կա խնդիրներ ձեր անձնական ոլորտում, մի վախեցեք, այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, ինչ երազանք նպատակ էլ որ ունեք, սիրելի Մարիամ, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Գրանցվեք իմ ալիքներին, նման ձևով ձեր շնորհակալությունը կհայտնեք։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Վարդ 19 տարեկան անձնական։ Վարդ 18 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Վարդի համար։ Կա խնդիրներ, սիրելի Վարդ, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, ինչ երազանք նպատակ որ ունեք, ձեր երազանքն ու նպատակը կատարվելու է։ Նունե Սամվել, կհաշտվեք թե ոչ։ Նունե Սամվել, հաշտություն կլինի թե ոչ։ Կա խնդիրներ, սիրելի Նունե, սիրելի Սամվել, բայց դուք կհաշտվեք, դուք կկարողանաք այդ խնդիրները հաղթահարել, դուրս գալ և հաշտություն կլինի։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Ռուզաննա, 33 տարեկան անձնական։ Ռուզաննա, 33 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ռուզաննայի համար։ Կա խնդիրներ, սիրելի Ռուզաննա, սիրելի Ռուզաննա, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա կախարդանք, ձեր կյանքի բոլոր ոլորտներում խնդիրներ է, ձեր կյանքի բոլոր ոլորտներում դժվարություններ է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Ռուզաննա, որպեսզի լինի հաջողություն։ Ամեն ինչ փակված էր, սիրելի Ռուզաննա։ Էդգար, Էլեն, հաշտություն կլինի թե ոչ։ Էդգար, Էլեն, հաշտություն կլինի թե ոչ։ Այո, հաշտություն կլինի։ Այո, հաշտություն կլինի։ Էդգար, Էլեն, հաշտություն կլինի։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Հասմիկ, 29 տարեկան անձնական։ Հասմիկ, 29 տարեկան անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Հասմիկ։ Սիրելի Հասմիկ, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա գիր, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի։ Կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, որպեսզի լինի հաջողություն, որպեսզի լինի անձնական երջանկություն։ Վրուժ, 37 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Վրույրի համար։ Վրույր, 37 տարեկան։ Կա խնդիրներ, սիրելի Վրույր, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր կյանքի բոլոր ոլորտներում էլ լինելու է հաջողություն, և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում։ Պետական դռների հետ կապված խնդիրներ կա, դուք այդ խնդիրներից հաղթանակով դուրս եք գալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Լուսինե, 53 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լուսինեի համար։ Լուսինե, 53 տարեկան։ Սիրելի Լուսինե, ձեր և անձնական ոլորտում, և առողջական ոլորտում, և ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն։ Սիրելի Լուսինե, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն։ Վահե, 29 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Վահեի համար։ Վահե, 29 տարեկան։ Սիրելի Վահե, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա սիրային մագիա, որը ամեն ինչ փակում է, որը առաջացնում է խնդիրներ։ Սիրելի Վահե, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի երջանկություն և կլինի ուրախություն։ Շատ-շատ շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր լավ մեկնաբանությունների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Էլեոնա, 40 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Էլեոնայի համար։ Էլեոնա, 40 տարեկան։ Կա խնդիրներ, սիրելի Էլեոնա, ոնց որ ամեն ինչ գլխի վրա թառած լինի, ոնց որ ամեն ինչ փակված լինի, բայց մի վախեցեք, մի հիասթափվեք, դուք կարողանալու եք այդ դժվար իրավիճակը հաղթահարել, ձեր դեմ բացվելու է ճանապարհներ, ձեր դեմ բացվելու է հնարավորություններ, դժվարությունները թողել եք արդեն անցյալում, ձեր դեմ բացվում է ճանապարհները։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Չէ, չեմ կարող անչափահասների բիոէներգետիկ դաշտի մեջ չեմ մտնում նման ձևով ու եթերով։ Շնորհակալ եմ, շնորհակալ։ Էդ 40 տարեկան անձնական, Էդիկ կամ Էդվարդ, Էդգար, գրեք, լրիվ գրեք ձեր անունը, որպեսզի կարողանամ պատասխանել։ Էդգար, 40 տարեկան անձնական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Էդգարի համար։ Սիրելի Էդգար, ձեր և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում լինելու է հաջողություն։ Եթե խնդիրներ եք, պրոբլեմներ եք, սիրելի Էդգար, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ ԵՒ անձնական ոլորտում, և գործնական ոլորտում լինելու է հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, սիրելիներս, նվերների, լայքերի, սրտիկների համար։ Վահե, 39 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Վահեի համար։ Վահե, 39 տարեկան։ Սիրելի Վահե, ձեր վրա կա տոհմական անեծք, կա առողջական խնդիր, և ֆինանսականն է փակված, և գործնականն է փակված, և անձնականն է փակված։ Սիրելի Վահե, կա առողջական խնդիրներ, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կա տան մեջ կախարդանք, կա տան մեջ մագիա, որը ամեն ինչ փակում է, որը բերում է առողջական խնդիրներ։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Վահե, և առողջացում կլինի, և ապաքինում կլինի, և լավացում կլինի, և անձնական երջանկություն կլինի։ Շատ ուժեղ կախարդանք կա, սիրելի Վահե, որ ամեն ինչ փակում է։ Հնարավոր է, որ տան մեջ կա խնդիրներ և առողջական ոլորտի հետ կապված։ Գեղեցիկ 36 տարեկան ինչ է սպասվում։ Գեղեցիկ 36 տարեկան ինչ է սպասվում։ Կա խնդիրներ, սիրելի գեղեցիկ։ Սիրելի գեղեցիկ, կա խնդիրներ և այդ խնդիրները քանի գնա, այնքան կվատանա։ ԵՒ անձնական ոլորտի հետ կապված, և գործնական ոլորտի հետ կապված։ Ֆինանսական, պետական դռների հետ հնարավոր է ավելի դժվար իրավիճակներ լինի։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Գրանցվեք իմ ալիքներին, նման ձևով ձեր շնորհակալությունը կհայտնեք։ Նատալի, 42 տարեկան։ Սիրելի Նատալի, ձեր վրա նույնպես կա տոհմական անեծք։ Ունեք նաև առողջական խնդիր, հնարավոր է հորմոնալ ֆոնի հետ կապված։ Սիրելի Նատալի, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Ամեն ինչ փակված է, ամեն ինչ, գիտեք ինչ, ոնց որ դուք քաոսի մեջ եղնեք, սիրելի Նատալի։ Ամեն ինչ թերի է, ոչ մի բան ավարտի չի հասնում, ձեր երազանքները չեն կատարվում, առաջ չեք գնում, դիմեք էքստրասենսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի լինի երջանկություն, որպեսզի լինի հաջողություն։ Այդ մագիան ամեն ինչ ձեզանից խլում է, սիրելի Նատալի։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ շատ։ Շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր սրտիկների, ձեր նվերների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ, սիրելիներս։ Վահագ, 18 տարեկան։ Կա խնդիրներ, սիրելի Վահագ։ Սիրելի Վահագ, ձեր մայրական ազգը տոհմական անեծքի տակ է։ Եթե դուք ունեք մորաքույրներ, եթե դուք ունեք քեռիներ, ուշադրություն դարձրեք։ Այնտեղ կա վաղաժամ մահեր, կա առողջական խնդիրներ, կա հնարավոր է երեխաներ չեն ծնվում։ Սիրելի Վահագ, դուք դեռ երիտասարդ եք, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս տոհմական անեծքը ձեր վրայից մաքրեք, անտեղի ժամանակ մի կորցրեք, մի գնացեք այս մութ ճանապարհով, ընդհակառակը, որ մաքրվեք, ձեր դեմ լույսեր կվառվեն, ձեր դեմ հնարավորություններ կլինեն, սիրելի Վահագ։ Մաքրվեք, մաքրվեք այս նեգատիվից, սիրելի Վահագ, և ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Շատ դեպքերում, երբ որ մարդու վրա նման նեգատիվ է լինում, ինքը չի կարողանում ճիշտ հասկանա, թե ինչն է պատճառը։ Քնում, քնում, ժամանակ է կորցնում, հետո ասում է՝ ինչն է պատճառը, որ ես հաջողություններ չունեմ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր սրտիկների, ձեր նվերների համար։ Անդրանիկ, 33 տարեկան, անձնական։ Անդրանիկ, 33 տարեկան, անձնական։ Սիրելի Անդրանիկ, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Եթե խնդիր է կա, պրոբլեմ է կա, դուք այդ խնդրից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Ձեր դեմ բացվում է հաջողության ժամանակահատված։ Ինչ երազանքներ, նպատակներ որ ունեք, սիրելի Անդրանիկ, ձեր երազանքները, ձեր նպատակները կատարվելու են։ Կարինե, 44 տարեկան, անձնական։ Կարինե, 44 տարեկան անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Կարինե, բայց այդ խնդիրները ժամանակավոր են ձեր և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն։ Դուք այդ խնդիրներից կարողանալու եք հաղթանակով դուրս գալ։ Հատկապես ցույց է տալիս սկզբնական շրջանում հաջողություն լինելու է ձեր ֆինանսական, ձեր գործնական ոլորտում, սիրելի Կարինե։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Մերի, 39 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մերիի համար։ Մերի, 39 տարեկան։ Սիրելի Մերի, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, եթե խնդիր է կա, պրոբլեմ է կա, դուք այդ խնդրից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս, հատկապես հաջողություն է լինելու ձեր անձնական ոլորտում, ինչի մասին որ շատ եք երազում, ձեր այդ երազանքը կատարվելու է։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Որպեսզի իմանաք, Գոհարը ձեր ամուսնու հետ է, անհատական ինձ դիմեք, նման հարցերին մարսայական չեմ պատասխանում։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների։ Նվերների համար։ Անուշ, 63 տարեկան, ընդհանուր։ Կա խնդիրներ, սիրելի Անուշ։ Սիրելի Անուշ, ձեր վրա կա տոհմական անեծք, որը ձեր վրա, ձեր ազգի վրա, ձեր սերունդի վրա ազդում է։ Կա անձնական դժվարություններ, կա ֆինանսական խնդիրներ, կա առողջական խնդիրներ։ Սիրելի Անուշ, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, ձեր վրայից, ձեր ազգի վրայից այս տոհմական անեծքը մաքրեք և կկարողանաք լիարժեք, լիաթոք շունչ քաշեք, կկարողանաք այս տարօրինակ կախարդական իրավիճակից դուրս գալ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Շատ, շատ շնորհակալ եմ։ Սիսակ, 48 տարեկան, անձնական։ Սիսակ, 48 տարեկան, անձնական։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Սիրելի Սիսակ, ձեր և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում լինելու է հաջողություններ, լինելու է հաղթանակներ, եթե խնդիր է կա, պրոբլեմ է կա, սիրելի Սիսակ, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով կարողանալու եք դուրս գալ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Էդիտա, 38 տարեկան, անձնական։ Էդիտա, 38 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Էդիտայի համար։ Կա խնդիրներ, սիրելի Էդիտա, բայց այդ խնդիրները ժամանակավոր են ձեր և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում լինելու է հաջողություն։ Խնդիրներից էլ դուք կարողանալու եք հաղթանակով դուրս գալ։ Գոհար, 44 տարեկան, անձնական։ Գոհար, 44 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Գոհար, ձեր անձնական ոլորտում։ Կա խնդիր նաև ձեր ֆինանսական ոլորտում։ Սիրելի Գոհար, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, որը փակում է և ձեր անձնական երջանկությունը, որը փակելու է նաև ձեր ֆինանսական հաջողությունը։ Սիրելի Գոհար, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս թուղթուգիրը, այս մագիան ձեր վրայից մաքրեք, որպեսզի լինի երջանկություն, որպեսզի լինի հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Գեղամ 30 տարեկան ֆինանսական։ Գեղամ 30 տարեկան ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գեղամի համար։ Կա խնդիրներ, սիրելի Գեղամ։ Սիրելի Գեղամ, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա մագիա, որը փակում է ձեր ֆինանսական հաջողությունը, որը փակելու է նաև ձեր անձնական երջանկությունը։ Սիրելի Գեղամ, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, որպեսզի լինի հաջողություն, որպեսզի լինի երջանկություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր սրտիկների, ձեր նվերների համար։ Զորիկ 40 տարեկան անձնական։ Զորիկ 40 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Զորիկի համար։ Սիրելի Զորիկը, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, ճիշտ է, կա խնդիրներ, կա պրոբլեմներ, բայց նաև ցույց է տալիս, որ դուք կարողանալու եք այդ խնդիրներից, այդ պրոբլեմներից հաղթանակով դուրս գալ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Անահիտ 53 տարեկան ֆինանսական։ Անահիտ 53 տարեկան ֆինանսական։ Սիրելի Անահիտ, ձեր ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, եթե գործ չունեք, լավ գործ եք ունենալու, եթե վարձատրությունը են չի, լավ վարձատրվող աշխատանք եք ունենալու, եթե պետական բանկային համակարգի հետ կապված խնդիրներ կա, կարողանալու եք այդ խնդիրներից հաղթանակով դուրս գալ։ Սոֆի 20 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սոֆիի համար։ Սիրելի Սոֆի, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ինչ երազանք նպատակ որ ունեք, սիրելի Սոֆի, ձեր երազանքը նպատակը կատարվելու է։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Հասմիկ 29 տարեկան ընդհանուր։ Հասմիկ 29 տարեկան ընդհանուր։ Սիրելի Հասմիկ, ձեր վրա կա տոհմական անեծք, ընդհանուր ամեն ինչ փակված է, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Հասմիկ, և կլինի երջանկություն, և կլինի հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի ու սրտիկների համար։ Արփինե, 29 տարեկան ընդհանուր։ Արփինե, 29 տարեկան ընդհանուր։ Սիրելի Արփինե, հաջողություն է ցույց տալիս և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում։ Խնդիրներից էլ, եթե կան այդ խնդիրները, դուք այդ խնդիրներից ազատվում եք, ձերբազատվում եք, ձեր դեմ բացվում է հաջողության ժամանակահատված։ Ասեք, ասեք, լսում եմ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Սիրելի Քրիստինե, գրում եք ձեր տարիքը։ Ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Աննա, 41 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Աննայի համար։ Աննա, 41 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Սիրելի Աննա, ձեր տան վրա թուղթ ու գիր կա, որը փակում է ձեր անձնականը։ Ձեր տան վրա կա թուղթ ու գիր, որը քանդում է ձեր անձնականը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, որպեսզի ձեր անձնականը չփլուզվի, սիրելի Աննա։ Ձեր տան վրա կա թուղթ ու գիր, ձեր տան վրա կա մագիա, որը քանդում է ձեր անձնականը։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Արուս, 36 տարեկան անձնական։ Արուս, 36 տարեկան անձնական։ Սիրելի Արուս, ձեր անձնականը փակված է, ձեր վրա կա թուղթ ու գիր։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Արուս։ Եւ կլինի անձնական, եւ կլինի երջանկություն։ Ձեր վրա այնպիսի կախարդանք է կատարված մագիա, որ դուք ընդհանրապես անձնական չունենաք։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների հետ կապված։ Շատ, շատ շնորհակալ եմ։ Վահե, 37 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Վահեի համար։ Վահե, 37 տարեկան։ Սիրելի Վահե, լինելու է հաջողություն ձեր կյանքի բոլոր ոլորտներում, եւ անձնական, եւ գործնական, լինելու է հաջողություն։ Եթե նույնիսկ փակված ճանապարհներ կա, սիրելի Վահե, այդ ճանապարհները բացվում են։ Անցյալում եք թողնում խնդիրը, պրոբլեմը, ձեր դեմ բացվում է հաջողության ժամանակահատված։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Գրանցվեք իմ ալիքներին, նման ձևով ձեր շնորհակալությունը կհայտնեք։ Այո, սիրելիներս, ես մաքրում նույնպես կատարում եմ։ Ես էքստրասենս պարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վերդայական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում։ Ես Երևանում եմ, կարող եք զանգել, ժամ պայմանավորվել, այցելել, եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Մհերը կզանգի Մարիամին, քայլ կանի, թե ոչ։ Այո, այո, Մհերը կզանգի, քայլ կանի։ Ալինա, 40 տարեկան, կամուսնանաք, թե ոչ։ Ալինա, 40 տարեկան, կամուսնանաք, թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ալինայի համար։ Սիրելի Ալինա, ձեր վրա կա տոհմական անեծք, որը չի թողնում, որ դուք ամուսնանաք։ Ամեն ինչ փլուզում է, ամեն ինչ քանդում է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, նոր հնարավոր է լինի ամուսնություն, նոր հնարավոր է լինի անձնական երջանկություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Դավիթ, 29 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Դավիթի համար։ Դավիթ, սիրելի Դավիթ, Ձեր անձնական ոլորտում լինելու է երջանկություն։ Ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Դավիթ, ձեր անձնական ոլորտի հետ կապված, դրանք կատարվելու են։ Երջանկություն է ցույց տալիս, սիրելի Դավիթ։ Եւ անձնականում, եւ գործնական ոլորտում էլ լինելու է հաջողություններ, սիրելի Դավիթ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ գրանցվեք իմ ալիքներին, նման ձևով ձեր շնորհակալությունը կհայտնեք։ Գրեթա Արամ, անձնական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գրեթայի եւ Արամի համար։ Սիրելի Գրետա, սիրելի Արամ, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, եթե նույնիսկ խնդիրներ կա, պրոբլեմներ կա, դուք կարողանալու եք այդ խնդիրներից, այդ պրոբլեմներից հաղթանակով դուրս գալ։ Դավիթ, 25 տարեկան, անձնական։ Դավիթ, 25 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Դավիթի համար։ Կա դժվարություններ, սիրելի Դավիթ։ Սիրելի Դավիթ, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա տոհմական անեծք, որը ամեն ինչ փակում է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Դավիթ, դուք դեռ երիտասարդ եք, դեռ ձեզ երկար-երկար երջանիկ ճանապարհ անցնելու հնարավորություն կա։ Այս նեգատիվը ձեր վրայից մաքրեք, սիրելի Դավիթ, եւ կլինի երջանկություն, եւ կլինի հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Ռուբիկ, 43 տարեկան։ Դուրս կգա բանտից, թե ոչ կալանքից։ Ռուբիկ, 43 տարեկան։ Այո, ցույց է տալիս, որ ճիշտ է, որոշակի ժամանակ կա, բայց կալանքից դուրս կգա։ Այո, կալանքից դուրս կգա։ Իրա դեմ ճանապարհներ կբացվի, ինքը կալանավայրից դուրս կգա։ Այո։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Մարինե, 49 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մարինեի համար։ Մարինե, 49 տարեկան, անձնական։ Սիրելի Մարինե, ձեր եւ անձնական ոլորտում, եւ գործնական ոլորտում լինելու է հաջողություն։ Ինչ եթե խնդիրներ կա, պրոբլեմներ կա, սիրելի Մարինե, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Հաջողություն է ցույց տալիս, սիրելի Մարինե։ Թերմինե, 38 տարեկան։ Թերմինե, 38 տարեկան։ Սիրելի Թերմինե, ձեր վրա կա տոհմական անեծք, որը փակում է ձեր կյանքի բոլոր ոլորտները, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվը, սիրելի Թերմինե, եւ ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի, սրտիկների համար։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, սիրելիներս։ Շատ, շատ շնորհակալ եմ։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Սենո 23 տարեկան անձնական, Սենո 23 տարեկան անձնական։ Սիրելի Սենո, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա տոհմական անեծք, որը փակում է ձեր անձնականը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի անձնական և կլինի երջանկություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Եբրաքսիա, 39 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Եբրաքսիայի համար։ Եբրաքսիա, 39 տարեկան։ Սիրելի Եբրաքսիա, հաջողություն է ցույց տալիս։ Հաջողություն է ցույց տալիս։ Հատկապես ցույց է տալիս ֆինանսական ոլորտում կա խնդիրներ, դուք կարողանալու եք այդ ֆինանսական ոլորտի խնդիրներից հաղթանակով դուրս գալ։ Գայանե, 34 տարեկան անձնական։ Գայանե, 34 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գայանեի համար։ Սիրելի Գայանե, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա անեծք, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Գայանե, և կլինի անձնական երջանկություն և կլինի ֆինանսական հաջողություն։ Ամեն ինչ փակված էր, սիրելի Գայանե։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի ու սրտիկների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Երանուհի, 31 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Երանուհու համար։ Երանուհի։ Սիրելի Երանուհի, հաջողություն է ցույց տալիս, հատկապես ձեր անձնական ոլորտում, եթե ինչ երազանք նպատակ որ ունեք ձեր անձնականը հետ կապված, ձեր երազանքը նպատակը կատարվելու է։ Եթե խնդիր է կա, պրոբլեմ է կա, սիրելի Երանուհի, դուք այդ խնդրից, այդ պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում։ Ես Երևանում եմ։ Եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել։ Եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Իմ բոլոր ուղիղ եթերները պահպանվում են իմ YouTube-յան ալիքներում, Instagram-ում, Կոնտակտում, Facebook-յան ալիքներում, Telegram-յան ալիքներում։ Գրանցվեք, որպեսզի ինֆորմացված լինեք։ Այդ ալիքներում ձեզ հետաքրքրող շատ ինֆորմացիա կա, կանխատեսումներ, հմայախոսություններ, ծիսակարգեր, որոնք որ ես ձեզի սրտե նվիրում եմ։ Գրանցվեք իմ ալիքներին։ Ամեն շաբաթ կիրակի ես TikTok-յան ալիքով էլ, Facebook-յան ալիքով, YouTube-յան ալիքներով, Instagram-ով, Կոնտակտով մտնում եմ ուղիղ եթերներ, որտեղ որ պատասխանում եմ ձեր հարցերին։ Եթե դուք ունեք բարեկամներ, ընկերներ, ծանոթներ, ում որ անհրաժեշտ է էքստրասենսի, պայծառատեսի օգնությունը, իրան նույնպես տեղյակ պահեք, թող իրենք նույնպես միանան այս ուղիղ եթերներին, իրենք նույնպես օգտվեն իմ այս ծառայությունից։ Այսօր ցանկանում եմ ավարտել իմ ուղիղ եթերը, սիրելիներս։ Շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր սրտիկների համար։ Գների համար իմ աշխատանքի կարող եք զանգել, ես ձեզ կբացատրեմ։ Ալբերտ նայենք ու ավարտենք։ Ալբերտ, 37 տարեկան։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Ալբերտի համար։ Ալբերտ, 37 տարեկան։ Սիրելի Ալբերտը, ձեր վրա կա տոհմական անեծք, 30 տարեկան Ալբերտ։ Տեսնենք նորից մի հատ, արդեն հոգնել եմ։ Ալբերտ, 30 տարեկան։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Ալբերտի համար։ Ալբերտ, 30 տարեկան։ Սիրելի Ալբերտ, ձեր վրա կա տոհմական անեծք, հատկապես մայրական ազգի կողմից է գալիս։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Ալբերտ, եւ ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն, կլինի երջանկություն։ Այս նեգատիվը, սիրելի Ալբերտ, ամեն ինչ փակում է։ Սիրելիներս, ում որ չկարողացա պատասխանել, ներող եղեք։ Այսօր դուրս եմ, հաջորդ շաբաթ կիրակի կլինի ուղիղ եթերներ, ում որ չեմ կարողացել պատասխանել, կպատասխանեմ հաջորդ շաբաթ կիրակի։ Այսքանը, սիրելիներս, հաջողություն, ցտեսություն։